Չէ, մի րոպե, այսօր խոսալու օր չի։ Այսօր սեքսի օր ա, վերջապես։ Կանայք անվերջ փնտրում են։ Իդեալներ, իդեալական հարաբերություններ։ Տղամարդու, ով առանց առիթի ծաղիկներ կնվիրի։ Կանայք, որ փնտրում են ինքնուրույն տղամարդու, ով կենթարկվի իրենց։ Կանայք, որ ուզում են լինել միակը տղամարդու կյանքում, բայց որ բոլորը իրենցով հիանան։ Բախտդ բերել ա քեզ հարգող տղամարդ ա կողքիդ, ով ընդունել ա քեզ սենց։ Սենց ո՞նց։ Փչացած։ Ատում եմ այդ տղամարդկանց, ովքեր մտածում են, որ մինչև իրենց կինը չէր կարող ընտրել ընկերուհիներ, մասնագիտություն, հագուստ։ Մի անգամ, այսքան ժամանակ մի անգամ ինձ չասեցիք, որ ես սիրուն եմ, որ ես խելացի եմ, որ ես արժանի եմ ամենալավին, մամա։ Հուսով եմ վաղը չի պարզվի, որ ողջ կյանքում մայրդ քեզ ստիպել ա ուրիշ մարդ ձևանալ ու դու միայն հիմա ես դա հասկացել։ Ես հոգնել եմ երեխա ունենալու համար, արդարանալ նրանց մոտ, ովքեր երեխա չունեն։ Որոշում եմ բաժանվել Ստեփանից ու վախենում եմ, որ այդ իմ կյանքի ամենաճակատագրական սխալը կլինի։ Ես չեմ կարողանում ներել նրանց, ովքեր չեն վախեցել։ Չեք կարծում, որ այս ամեն ինչի մեջ ինչ-որ չարդարացված դրամատիզմ կա։